սպամեն, սիրելներ, այսօրվա պատարակը նվիրված է կոնկրետ վերջին ընթրիքի իշատակությանը։ Մենք ամեն կիրակի պատարակ ենք անում, գիտեք, պարտադիր, բայց այս անգամ կոնկրետ վերջին ընթրիքին է վերաբերում, որ վերջին ընթրիքի ժամանակ ինչ տեղի ունեցավ, զատկական սեղանը պատրաստեցին, իհարկե ոչ այս ժամին, այսպես արվել է ցերեկով, որ կարողանանք մասնակից դառնալ։ Կատարվել է գիշերը, իրենք գիշերով հավաքվեցին, զատիկը տեղի ունեցավ Երուսաղեմ քաղաքի մեջ, ամենայն հավանականությամբ Մարկոս ավետարանիչը որ կա իրենց տանը։ Երուսաղեմի թաղամասը մի քիչ ավելի հարուստերն էին ապրում, որտեղ այնտեղ վերնատուն կար, այսինքն վերևի հարկ ունեին։ Երկու արկանի առնվազն երկու արկանի տուներ։ Նախապես ինչ էին անում, զատկական գառներ մորթվում, ամբողջական խորոված էին անում, որոշակի կերակուրներ կար, այնտեղ որ իրանք պիտի խմեին գինի կար, հացը կար, կային խոտեր, համեմատաբար այսպես դառը, խոտեր, խոտ չասեմ, են որ բանջար, լավ։ Իրենք ճաշակվում էին, նստած և իրենք զգեստներ էին հատում նույնիսկ են ճամփորդների, այսպես ասեմ, որ իրենք շատ արագ դուրս եկան, չէ, Եգիպտոսից, կիսապատրաստված վիճակում, համարյա թե այդպես կիսապատրաստված վիճակում իրենք դուրս են գալիս այնտեղից, նույնի կրկնություն է կարծես թե տեղի ունենում։ Եվ այդ գառնուկը ոսկորը չպիտի կոտրվեր, դա նաև կապ ուներ Քրիստոսի հետ, չէ, որ կողքը ծագեցին։ Սովորաբար խաչյալների ոտքերը կոտրում էին, որ իրենք ծանրությունից կախվեին ու շնչահեղձ լինեին, շուտ մահանային։ Բայց այդպես էլ նույն գառնուկի նմանությունը կար։ Եվ իրենք Քրիստոս բաժակը բարձրացրեց, հացը բարձրացրեց, ամեն հացը, որ սեղանի ավակը բաժանում էր բոլորին, օրհնում էր նոր էր բաժանում։ Գինի, որ բաժանում էր բոլորին, նույն գավաթից էին ընկում, ինքն էր օրհնում, իր խոսքերն էր ասում։ Ուրեմն իրենք սովորույթ ունեին 4 բաժակ խմելու, երրորդ բաժակաճառը կամ կենացը սա էր, որ բաժակը պիտի բարձրացնեին, ասեին ահա այն դառնության բաժակը, որը որ խմեցին մեր հայրերը Եգիպտոսից դուրս գալուց։ Սա երրորդ կենացն էր։ Մինչև այլ ասում են։ Բայց Քրիստոս երրորդը վերցրեց, ասաց սա իմ արյունն է, որ թափվում է բոլորի կամ շատերի մեղքերի համար։ Ինքը բաժակաճառը փոխեց։ Բոլորը գիտեին այս մասին եւ իրենց համար զարմանալու էր, որ ինքը փոխեց։ Բայց իրենք չհամարձակվեցին հակառակվելու Տիրոջ խոսքին։ Եվ դրանից հետո ասաց այսուհետև որդատունքի, այսինքն խաղողի բերքից այլևս չեմ խմելու մինչև արքայության մեջ եւ այլն։ Դրա համար է, որ մեր մոտ ընդունված է 4-րդ բաժակը, ոչ թե չխմել, ասում են մերը 3 բաժակ է։ Ով է խոսում։ Խնդրում եմ, այդ ձեր սրսվոցները են վերջում նստած ինքնայք, խնդրում եմ, ասացեք, դադարեցնեք, շատ լավ։ Քրիստոս ասում է այլևս չեմ խմի, դրա համար մերոնք 3 բաժակ են խմում։ Ես սա ուրիշ անգամ ևս ասել եմ։ Սա ոչ թե կապված է 3 բաժակ գինին կամ խմիչքը Սուրբ Եհովթյան հետ, այլ կապված է Տիրոջ վերջին ընթրիքի ժամանակ արած իր հայտարարության հետ։ Երրորդ բաժակից ասում ենք Տերը չխմեց ավել։ Նման սովորություն կա։ Չնայած հիմա խմում են որքան կամենան։ Ուղղակի ես ասացի իմանալ թե որտեղից է գալիս։ Իհարկե մինչ այդ արդեն Հուդան 3 էր, Չորեքշաբթի օրը ինքը արդեն 3 առավոտյան գնացել էր համաձայնություն էր վերցրել 30 արծաթով Տիրոջը մատնելու։ Գալիս են ընթրիքի, հետո Ոտնլվայի կարգ է լինում, ընթրելուց հետո գիտեք այսօր ժամը 4-ին Ոտնլվայի կարգն է,
Հետո դրանից հետո արդեն խաբարման կարգ, դրանից հետո արդեն իրենք ինչ արեցին, իրենք գնացին առանձնակի աղոթելու, ասում է Սաղմոսեցին, 118-րդ Սաղմոսը, որ ամենաերկարն է կամ 119-ը, նայած թե ինչ հրատարակություն է, իրենք ասում են հալել, այդպես է կոչվում, հալել, հալելույա բառից է, հալելը։ Բոլորը անգիր գիտեին, դա ասում է իրենք օրհներ գեցին և գնացին Ձիթենյաց լեռը։ Շատ լավ։ Հիմա այսօր մենք սովորություն ունենք, սովորույթի համաձայն կարդացում է Սուրբ Բարսեղ Հայրապետի խոսքը պատարագի վերաբերյալ և ասում է. լսեք ինձ, իմ սիրելի որդիներ, և ես աննախանձաբար Տիրոջ երկյուղը կուսուցանեմ ձեզ, իբրև հարազատ որդիներ, որովհետև պարտականություն է դրված ինձ վրա, և վայ է ինձ, եթե ես հանապազոր չավետարանեմ, որպեսզի թերևս կարողանամ ճանաչել տալ ձեզ, թե ինչ է Աստծո կամքը, բարին, հաճելին ու կատարյալը, որովհետև Եզեկիել մարգարեն Աստծո խոսքով հանապազ զարուրեցնում է ինձ քահանաների վերաբերյալ այսպես ասելով. մարդու որդի, քեզ այդ ժողովրդի վրա տեսուչ եմ նշանակել, եթե տեսնես, որ սուրը գալիս է ու վրա է հասնում, և փողով չազդարարես, և նրանք չզգուշանան, և սուրը գալով որևէ մեկին անպատրաստ գտնի, նա կմահանա իր անօրենության մեջ, և նրա արյունը քո ձեռքից կպահանջեմ։ Արդ սուրը գեհենի սպառնալիքն է, իսկ փողը Աստծո պատվիրանը, որն այսօր զեկուցում եմ ձեզ, ես, ով եղբայրներ, ձեզ նման մարդ եմ, և առավել ևս ծանրաբեռնված եմ մեղքերով, բայց քանի որ ձեզ տեսուչ ու խրատող կարգվեցի, ուստի արտասուքներով և սրտի բազում հառաչանքներով սիրով ձեզ եմ ներկայացնում Աստծուն հաճելի բաները, ոչ թե ինչ-որ նորաձայն մտածածին խոսքերով ձեզ վտարանդի դարձնելով, քանզի ես ստուգապես հաշիվ եմ տալու ձեզ համար կենդանի Աստծո առաջ, որի պատճառով Սուրբ Հայրերի վաղուց անտիդրոշված կանոնը դյուրալուր խոսքերով ձեզ եմ մատուցում, բայց նախ սա իմացեք, որ քահանայության պատիվը չվստահվեց հրեշտակներին, քանզի անմեղ են, այլ մարդկանց, որպեսզի ինչպես որ մենք ենք մեղանչում և հույս ենք դնում Քրիստոսից թողության վրա, նույնպես և ձեզ տանք թողության ու ապաշխարության հույսը, և արդ աղաչում եմ ձեզ բոլորիդ համբերությամբ լսել ինձ։ Ահա բացվում է երկինքը և Քրիստոս իջնելով բազում է սուրբ սեղանի վրա, և երկնքի ողջ զորքերն աներևութապես երկրի վրա են ծավալվում սպասավորելու Աստծո որդուն, և բոլորվում են սեղանի շուրջ, և Սուրբ Հոգին առատապես շնորհներ է բաշխում սրբությամբ մերձեցողներին։ Արդ դուք իմ եղբայրներ, բազում զգուշությամբ ու երկյուղով ձեր սրտերում դրեք հետևյալը, չնկատել միայն տեսանելի հացն ու գինին, այլ այն մեծ խորհուրդը, որ ծածկված է մարմնավոր աչքի տեսությունից, որ միայն հոգու աչքով է երևում։ Նրանց, ովքեր սրբությամբ փնտրում են այն, որից ճաշակելով ուրախանում են աստվածային ցնծությամբ, որովհետև Աստված այն կարող է վերածել հում մսի և արյան, ինչպես եղավ սրբերից մեկի հետ, սակայն քանի որ զգայուններս չենք կարող տանել հում միսն ու արյունը, այդ պատճառով Աստված հացով ու գինով տպավորեց, սակայն մի նայեք, որպես հացի, և ոչ էլ որպես գինի նկատեք, քանզի սա է Աստծո որդու ճշմարիտ մարմինն ու արյունը, որևէ մեկն արհամարանքով սովորական ընդունելությամբ թող չմերձենա, որպես մի ինչ-որ կերակրի, որովհետև մեղավորներին այրող ու սպառիչ կիզիչ հուր է, ուստի նախ ապաշխարության միջոցով պետք է սրբվել մեղքերից, որպեսզի մեղքերի բազմությամբ չկիզվենք,
հրի մեջ, որովհետև սպառվում են հոգիները նրանց, ովքեր նախապես չեն բաժանվում մեղքերից, այլ բեռնված են մնում նրանց վրա։ Եվ դարձյալ, թող ոչ ոք անհույս կերպով չհեռանա և սնոտի երկյուղ առաջ չբերի, որովհետև դա երկյուղ չէ, այլ արհամարանք, քանզի սա է երկնքի արքայության դուռն ու նույն ինքը արքայությունը, որ է Քրիստոս Աստծո որդին և մեր Աստվածը և սրբությամբ մերձեցողներին գրանցում է որպես երկնավոր հոր անջնջելի որդեգիրներ։ Այլ պետք է նկատի ունենալ, որ յուրաքանչյուր հարազատ որդի իր մեջ հոր կերպարանքի նմանությունն է կրում, և դու երբ ասում ես հայր մեր, որ երկնքում ես, և խնդրանք ես մատուցում, պետք է նույն իմ նմանությունը քո մեջ ունենաս, որպեսզի լսելի լինի, ապա եթե չունենաս բարերար ու մարդասեր երկնավոր հոր նմանությունը, նա չի լսի քեզ և չի խոնարհվի դեպի քո աղաչանքները, այլ քեզ կլսի նա, որի գործի կերպարանք ունես և որ անդունդներում է։ Այս լսելով ձեր անձերից ի բաց փարատեցեք չարությունն ու ամեն տեսակի խարդախությունը։ Յուրաքանչյուրը դիսրտե ներեք ձեր եղբոր հանցանքներն ու ամեն տեսակի անհամաձայնություն, որ ունեք միմյանց հետ, որպեսզի և դուք թողություն գտնելով երկնավոր հորից արժանի լինեք այս զենմանը։ Ձեզանից ամենքը հեռու վանեցեք անհավատությունը, արատավոր խիղճն ու թերահավատությունը, սրբեցեք ձեզանից նախանձը, նենգությունը, չարությունը, կեղծավորությունը, հպարտությունը, ամբարտավանությունը, սնապարտությունը, մարդահաճությունը, հակառակությունը, ոխը, վաշխառությունը, տոկոսատվությունը, ագահությունը, այլև կանացի դյութանքներն ու կախարդի շրապյուրները և ամեն տեսակի չարախոսությունները, թշնամությունը, ցանկության ցավերը, մանավանդ սրբեցեք ձեր բերանից տգեղ ու տխեղծ հայհոյիչ խոսքերը, որով միմյանց եք նախատում, նաև անօրեն կռապաշտությունը և անկարգ ու անառակ մոլորությունը, որոնց հիշելն ապականում ու գարշեցնում է նախկիր, ապա լսողների միտքը, քանզի դատաստանի օրը որքնալից են լինելու գարշելի բերանները, նրանց, ովքեր չեն բաժանվում դրանցից, որովհետև Տերն ասաց, թե նա, ով իր եղբորը հիմար է անվանում, դատապարտվելու է գեհենի հրին, արդ պետք է մեզանից արմատախիլ անել, այդպիսի չարիքները թող ոչ ոք չլինի շուն, օրնիկ, արվագետ, գող, հափշտակող, ցանկասեր, որովայնամոլ, հարբեցող, չարական կռվարար, սպանող, խռովարար, բարկացող, անողոր, բանսարկու, պիղծ, թշնամացող, երդմնազանց, ուխտադրուժ, անօրեն, անիրավ, բամբասող և ուրիշ մեղքերով ծանրաբեռնված, որովհետև կան մեղքեր, որ մահվան հավասար են, որոնք այստեղ հիշելու իսկ արժանի չեմ համարում։ Եվ այս ասելով պատվիրում եմ, որ հին մարդն ամբողջովին դեն նետեք իր բոլոր չար գործերի հետ միասին, այլ զգեստավորվեք, զգաստանալով ամենքը զգեստավորվեք պարկեշտ, սուրբ, բարեմիտ, հեզ, քաղցր, անոխակալ, խաղաղարար վարքով, հիվանդների ու վշտացածների նկատմամբ ողորմած, տնանքների, աղքատների ու ամեն կարոտյալների հանդեպ գթացող, զարդարված ամեն տեսակի արդարությամբ, սիրով, հավատքով, հույսով, կատարյալ սեր ունենալով առաստված և դեպի մարդիկ, քանզի բոլոր արդարությունների լրումը սերն է, սուրբ սրտից և անկեղծ հավատքից։ Պատվեցեք ձեր հայրերին ու մայրերին, տղամարդիկ, սիրեցեք ձեր կանանց ձեր անձերի պես, և դուք կանայք
հնազանդ եղեք ձեր ամուսիններին։ Միասին երկյուղ ունեցեք Աստծուց, պատվեցեք Կիրակի օրը։ Երիտասարդներ եւ կույսեր, սրբություն սիրեցեք, որպեսզի այս սրբությունն ընդունելով լուսավորվեք ինչպես լուսափայլ հայելին, երբ արեգակի շողերը ճառագայթում են նրա վրա, եւ աճելով առաքինությունների մեջ ապրեք արդարությամբ եւ չդատապարտվեք ըստ առաքյալի խոսքի, որովհետեւ արդարև մահ տարաժամերն ու անտանելի ցավերի բազում հոգնությունները, բորոտություններն ու մնացած ամեն ինչ անարժան հաղորդությունից են լինում։ Որևէ մի կեղծավոր թող ներսում չմնա, կարծիք ստեղծելով դրսում կանգնածների մեջ, թե իբր հաղորդվողներից է, որովհետև անարժան ու երկմիտն Աստծուց ոչինչ չի ստանում։ Քանզի Աստված չի փորձվում։ Մարդկային ամոթը պատճառ մի բերեք, որովհետև այս ամոթը ոչինչ է, այլ այն է մեծ ամոթ, որը տիեզերական հրապարակի վրա է, այն, որ այժմ թաքցնում ես ինձանից և չես խոստովանում ու ապաշխարում։ Այնտեղ մեծ դատավորի առջև հրապարակվելով կբացահայտվի և այլևս չես կարող թաքցնել քո գործերը, որտև քո հոգին քեզ դատապարտող կլինի։ Արդ ահա այս բոլորն աննախանձաբար ասացի ձեզ, այսուհետև անպարտ եմ ձեր արյունը, ձեր գլուխը, քավված եմ ես ձեր արյունից, որ մինչև հիմա ինձ վրա կար։ Սակայն գիտեմ, որ ձեր մեջ կան ոմանք, որ արհամարում են ասածներս, ուստի ձեզի վկայություն եմ դնում այս խոսքերը, որոնք այսօր բեմի վրա խոսեցի ձեզ, դատաստանի օրը Քրիստոսի ահավոր բեմի առջև ձեզ դեմ հանդիման կբերեմ Սուրբ Ավետարանի վկայությամբ, ապա այն ժամանակ այլևս արհամարողը չի կարող արհամարել, այլ կշտամվելով պատուհասակոծ կլինի և կուղարկվի դեպի գեհեն, դեպի հուրն անշեջ։ Այժմ խոսքիս ավարտումն անեմ, որովհետև խորհրդի մասին ամեն ինչ ասացի ձեզ, համառոտ ու պատշաճ կերպով։ Արդ նրանք, ովքեր արժանաբար են հաղորդվում, զարդարված բարի գործերով, Պետրոսի և մյուս սուրբ առաքյալների հետ պսակվում են մեր Աստծուց, Քրիստոսից, և ովքեր ըմբոստությամբ են հաղորդվում, կրկին խաչ են հանում Աստծու որդուն, և ովքեր լիրբ երեսով ու անարժանությամբ են հաղորդվում, մատնի Ջուդայի ու խաչողների մասն ու բաժինն են ստանում, ձեր օգուտը դուք գիտեք, այս Սուրբ Հոգին, որ սրբերի բնակարան է և ամենայն բարիքների աղբյուր, թող մաքրի ձեր հոգիներն ու մարմինները, և փրկական խորհրդի հաղորդությունը թող ձեզ համար մեղքերի թողության վերածվի, որին Հոր և մեր Տիրոջ միածին Որդի Հիսուս Քրիստոսի հետ փառք հավիտյանս ամեն։ Երբ դու ես համաձայն